Անխափան գազամատակարարում անփորձանք աշխատանք։ Ահա այն առաքելությունը, որն այսօրի արչև դրել է Գազպրոմ Արմենիա Փակբաժնետիրական ընկերության լոռու գազամատակարարման և գազաֆիկացման մասնաճյուղը։ Համենայն դեպս մասնաճյուղի ղեկավար Վարդան Բաղդասարյանը վստահեցնում է. Ընկերությունը բավականին լուրջ ձեռքբերումներ ունի։ Գազաֆիկացվել են մեծ թվով շրջաններ, ու այսօր արդեն հասել են մի մակարդակի, որը հարկավոր է պահպանել։ Մասնաճյուղի նպատակն այսօր այլ նշանակակետ ունի. Առավել արդյունավետ, հուսալի ու անխափան գազամատակարարում ապահովել մարզի սպառողներին։ Այն, որ ընկերության լոռու մասնաճյուղը մեծ առաջընթաց ու հաջողություններ է գրանցել, ակնհայտ է։ Սակայն Գազպրոմի աշխատակիցները զգոնությունը չեն թուլացնում, մի փոքրիկ բաց թողում և դա կարող է կյանք արժենալ, նկատում է մասնաճյուղի ղեկավարը, ում խոսքով աշխատում են էլ ավելի բարձրացնել գործունեության արդյունավետությունը և ապահովել երկարատև ու համաչափ զարգացում համակարգում։ Փոփելով անցնող տարվա նվաճումներն ու ձեռքբերումները, Վարդան Բաղդասարյանը իր աշխատակիցներին շնորհակալություն է հայտնում նվիրյալ աշխատանքի համար։ Վերջիններս իրենց ղեկավարից ստացան ամանորյա բարեմաղթանքներ, իսկ նրանց երեխաները նոր տարվա նվերներ։ Փորձեցինք դրանով մեր փոքրիկներին մի փոքր ավելի օրը երջանիկ դարձնենք ու ժպիտ պարգևենք։ Շնորհակալություն ենք հայտնում Գազպրոմ Արմենիայի տնօրինությանը։ Շնորհակալություն ենք հայտնում նաև լոռու գումարների տնօրինությանը այս բարի ավանդույթի համար։ Եվ շնորհավորում ենք բոլոր նոր տարին և սուրբ ծնունդը։Գիտեք հաճոկով եմ ես, ականջներս մեր ծծած, նապաստակն եմ ձեզ սիրած, ճաղմեկեք, խաք, աղաչեմ, թե հանկարս կփորձեմ, են չոր գայլը գիտեք ինչ, դուրս է եկել իր որջից, հատն է կարմիր գլխասկին, ես պյուր գնա տատիկին, գալից գուշ թողմնա, գալը չար է, արխանա։ Մեջի համար պաղ է մանուկների խաղը։ Ով է,
Ահա, ճիշտ է, ելով է ուզում։ Մրգերը բոլորը շարքով կարքով, պիտի մրցեն ես շրոքով։ Կեց է, ես ապարում ենք։ Վարդան Բաղդասարյանը ձեզ համար նվերներ է պատրաստել, ուզում եք ստանալ։ Ահա, հիմա նվերներն սկզբում բաժանում ենք աղջիկներին։
Ապրեք, էլ ավել ուզում արտասանել։ Շնորհավոր նոստայի ես դուտ ծնում։ Դեմդա սաշտելի նիչել է աշի, պապա մեկի կչում է, կամի կշում է տանում տերեսը դեղին, դեղու հանդերի պարտ ու անավում, հաշվում է կաման Շնորհակալություն եմ հայտնում այս անակնկալի համար և Գազպրոմ Արմենիայի ընկերությանը և պարոն Բաղդասարյանին։ Շնորհակալություն Գազպրոմ Արմենիային։ Ես շնորհավորում եմ բոլոր երեխաների ամանորը և Սուրբ Ծնունդը։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Շնորհավորում եմ բոլորիս, ամանորն ու Սուրբ Ծնունդը, թող ամեն հին ու վատը մնա անցյալում և գալիք տարում մեզ հետ տանենք միայն առողջություն, երջանկություն ու բազում հաղթանակներ։ Դե ինչ, կրկին ու կրկին շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Արմեն Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Միքերուստ անգերություն։